Ռուբինյան ընդդիմությունն ասում է, իշխանությունը չի ամաչում, չորրորդ կարգի անորակ ցորեն է բերել, թմբկահարում էր այս ընթացքում։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ընդդիմությունը ասում էր, սա միակողմանի ապաշրջափակում է եւ Հայաստանի համար ոչինչ չի ապաշրջափակվելու։ Հայաստանը մնալու է շրջափակման մեջ։ Հայաստանը միակողմանի զիջումներ է արել, Ադրբեջանի համար է միայն ապաշրջափակում լինելու, իսկ հիմա իրանք քննարկում են, թե ցորենը որ կարգի է։ Սա, կարծում եմ, արդեն իսկ խոսուն է, իսկ ընդհանրապես ցորենի մասնագետ ես չեմ, երևի էկոնոմիկայի նախարարությանը հարցնեք, բայց ես չեմ կարծում, որ ինչ որ անհատ ձեռներեց պիտի ուզենա ներկրի ցորեն, որը իր նպատակին չի ծառայում։ Պարոն Ռուբինյան, Բայրամովի հայտարարությունների հետ կապված մեծ հայտարարություն։ Մեկ էլ Ռուսաստանի, ռուսաստանական ցորենի մասին ինչ են ասում։ Նորմալ է, որակը բավարարում է իրանց։ Ցորենի հետ կապված Դե տեսնում եք, դե տեսնում եք ինչ լավ է։ Հա։ Մեկ ցորենի հետ կապված։ Պարոն Ռուբինյան, Բայրամովի հայտարարությունների հետ կապված ծավալուն հայտարարություններ էր, հա, տվել։ Փաստորեն հիմնական մեղքը այն էր, որ Նիկոլ Փաշինյանը ինչ-որ փուլի կտրուկ այսպես փոփոխության է եկել իր տեսակետը, հրաժարվել է բանակցություններ վարել ու ինչն էլ բերել է փակուղի ու արդյունքում ունենք այս ցավալի իրավիճակը, ինչն էլ հանգեցրել է պատերազմին։ Ավելի 19-ին ասաց առաջարկներ են ներկայացրել, որոնք մերժվել են։ Դա ոչ միայն Ադրբեջանի արտաքին գործերի նախարարն է ասում, այլ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Եվ պետք է ասեմ, որ Ադրբեջանի արտգործնախարարը Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը սխալ են ասում, Հայաստանը պատերազմ չի հրահրել, Հայաստանը պատերազմ չի սկսել, Հայաստանը չի դադարեցրել բանակցային գործընթացը։ Ես համաձայն չեմ Ջեյհուն Բայրամովի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Բայց փաստերը նրանք վկայակոչում, պարոն։ Ես համաձայն չեմ նրանց վկայակոչած փաստերի հետ, որովհետեւ այդ փաստերը ճիշտ չեն։ Դրանք ճիշտ փաստեր չեն։ 19 թվականի Արցախը Հայաստան է եւ վերջ չի ասել, որ զրոյական կետից է ասել։ Ներողություն, Ռոբերտ Քոչարյանը ասել է Արցախը, Հայաստան, Արցախը, Ղարաբաղը 88 թվականից մինչ օրս Հայաստանի մաս է։ Ըստ Ռոբերտ Քոչարյանի եւ իր գործընկերների տրամաբանության ինքը պատերազմ է հրահրել։ Պարոն Ռուբինյան, 2019-ին առաջարկ ուղարկվել է։ Ներողություն, 2019 թվականին ինչ որ առաջարկ է եղել, որին Ադրբեջանը համաձայնվել է, իսկ Հայաստանը չի համաձայնվել։ 2019 թվականին չի եղել առաջարկ, որին Ադրբեջանը համաձայնվել է եւ Հայաստանը չի համաձայնվել։ Բայց ամեն դեպքում Հարգելի գործընկերներ, նախ 1000 անգամ խոսել ենք, էլի, ես չզարմանում եմ, ոնց եք ամեն անգամ գալիս հարց տալիս։ Չէ, որ ամեն անգամ բացա, թողեք խոսեմ, թողեք խոսեմ։ Ամեն անգամ մնաց զարմացած հարցեր եք տալիս, ոնց որ 1000 անգամ չի խոսվել դրա մասին։ Ես էլ երբ որ, հա, հաստատում եք, շնորհակալություն։ Հիացած եմ ուղղակի։ Ընդհանրապես 2008 թվականից սկսած, երբ որ ընդունվեցին մադրիդյան սկզբունքները, բոլոր առաջարկները նույն էության մեջ են եղել եւ Լևոն Տեր-Պետրոսյանը շատ լավ նկարագրել է ինչ է նշանակում մադրիդյան սկզբունքները։ Նշանակում է Լեռնային Ղարաբաղի ինքնորոշում Ադրբեջանի կազմում, որովհետեւ երբ որ տարածքային ամբողջականության եւ ինքնորոշման սկզբունքները մեկտեղում են, ստացվում է ինքնորոշում Ադրբեջանի կազմում։ Դրանից հետո բոլոր առաջարկները, որոնց մի մասը ի դեպ Ադրբեջանն է մերժել, ենթադրել են դա։ 2019 թվականի առաջարկը սկսում է հետեւյալով. Ադրբեջանի նախագահ եւ Հայաստանի նախագահ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 2019 թվականին Հայաստանի նախագահ Նիկոլ Փաշինյանը չէր, Արմեն Սարգսյանն էր, եւ Արմեն Սարգսյանը չէր վարում բանակցություններ։ Հետևաբար 2019 թվականի փաստաթուղթը եղել է Սերժ Սարգսյանի նախագահության ավարտի դրությամբ ինչ որ հանրագումար, որը Հայաստանը չի մերժել։ Հայաստանը որևէ առաջարկ չի մերժել։ Բայց ընթացք էլ չի տրվել փաստորեն։ Ինչ նշանակում է։ Իսկ 2016 մի վայրկյան, մի վայրկյան, 2016 թվականի առաջարկներին Սերժ Սարգսյանը ընթացք տվել է, կամ դրանից նախորդած որևէ առաջարկի ընթացք տրվել է։ Եվ մի կարևոր բան էլ եմ էլի ես ուզում ասել։ Ընդհանրապես բոլոր նախագահները նախկին, այսպես կոչված, ինչ են ասում։ Ասում են, այ որովհետև իրանցից երկուսը երբեք չեն ընտրվել նախագահ, մեկն էլ մի անգամ է ընտրվել, երկրորդ անգամ չի ընտրվել։ Այ դրա համար այսպես կոչված։ Նա ինչ են ասում։ Ասում են, ամեն մեկը իր նախագահության տարիներին, էլի, այսպիսի հանճարեղ առաջարկներ կային, այսպիսի շատ լավ ծրագիր կար, այսպիսի շատ լավ ծրագիր կար։ Էս շատ լավ, եթե այդքան լավ առաջարկներ կային, ինչի՞ չեն իրագործվել այդ առաջարկները։ Մի վայրկյան, մի վայրկյան թողեք, մի վայրկյան թողեք հարցին պատասխանեմ։ Հաջորդը, Իրականում մադրիդյան սկզբունքներով ենթադրվող առաջարկները մենք պրակտիկայի մեջ իրականում տեսել ենք ախր։ Մենք տեսել ենք այդ առաջարկի ընդունումը ինչեր ենթադրում, որովհետև առնվազն 2010-ականներին հնչած բոլոր առաջարկները ենթադրել են ինչ, որ հայկական ուժերը դուրս են գալիս 7 շրջաններից, տարբեր վարիացիաներով, հա, բայց 7 շրջաններից, Լեռնային Ղարաբաղում եւ Լաչինի միջանցքի շուրջ առնվազն ռուս խաղաղապահներ են կանգնում եւ կարգավիճակի հարցին չի լինում անդրադարձ։ Այս իմ նշած ամեն ինչը նոյեմբերի 9-ի հայտարարությամբ տեղի է ունեցել։ Մենք արդեն տեսել ենք ինչ է լինում, երբ որ հայկական ուժերը դուրս են գալիս 7 շրջանների մի մասից, երբ որ մնում է Լաչինի միջանցք եւ Լեռնային Ղարաբաղ ռուս խաղաղապահների կանգնելով, եւ տեսել ենք, որ դա որևէ կերպ մի ես հասկանում եմ, որ Հրապարակ օրաթերթը մի քիչ խնդիրներ ունի, բայց մի ընդհատեք ինձ։ Ես խնդիրներ բացարձակ չունեմ, ու երբ որ ես պատասխանում եմ, մի ընդհատեք ինձ, մի ընդհատեք ինձ, մի ընդհատեք ինձ, 5 շրջան պետք է մի ընդհատեք ինձ, մի ընդհատեք ինձ։ Եվ հետեւաբար մենք տեսել ենք, դե չշարունակեցի ուղղակի խնդիրներ ունի ինչի հետ, որովհետեւ փորձում եմ պահել բարեկրթության սահմանները։ Եվ մենք տեսել ենք, որ ոչ նոյեմբերի 9-ի հայտարարությունը եւ ռուս խաղաղապահների ներկայությունը Լեռնային Ղարաբաղում չի խանգարել, որպեսզի Ադրբեջանը 2023 թվականի սեպտեմբերին իր վերահսկողության տակ վերցնի Լեռնային Ղարաբաղը։ Հետևաբար, երբ որ իրանք ասում են, այ այն ժամանակ էս ինչներ, այն ինչներ, այն ինչներ, մենք դրա իրագործումը գետնի վրա տեսել ենք։ Պարոն Ռուբինյան, մեկ այլ հարցի անդրադառնանք։ Ներողություն, էլի, հարց ունեք։ Այո, պատերազմ չեք կարծում, որ բանակցություններից հետո այդ ձեր ասած, որ տեսել ենք, եւ պատերազմից հետո բոլորովին ուրիշ վիճակ էր լինելու։ Այսինքն մեզ արդեն մենք ստորացուցիչ պարտություն էինք կրել, դրանից հետո ինչ էիք ակնկալում։ Իսկ եթե բանակցություններով գայիք այդ 7 շրջաններին, ուրիշ ձև չէր լինի, դուք ավելի լավ գիտեք։ Հիմա դա պատերազմական ելքով իրավիճակ ուրիշ բան է, բանակցությունների ելքով իրավիճակը ուրիշ բան է։ Հիմա ինչ եք ասում, որ մենք տեսել ենք այդ վիճակը։ Որովհետև մենք տեսել ենք այդ վիճակը։ Ես ձեզ ասում եմ, եթե փաստարկն այն էր, այն է, երկու մասի էլի բաժանենք փաստարկը։ Իրանք ասում են, այ մեր ժամանակ քննարկում էր այս հանճարեղ լուծումը եւ շարունակությունը, մեղադրանքներ մեզ։ Հիմա ես ասում եմ, հակափաստարկ համար 1, եթե ձեր ժամանակ քննարկում էր այդ հանճարեղ լուծումը, ինչի այդ հանճարեղ լուծումը չի իրագործվել։ Գուցե որովհետև այդ հանճարեղ լուծմանը Ադրբեջանը չի համաձայնվել երբեք։ Հակափաստարկ համար 2, նույնիսկ եթե այդ ձեր պատկերացրած հանճարեղ լուծմանը Ադրբեջանը համաձայնվեր, այդ լուծումը արդեն իսկ հայտնի է, ենթադրելու էր 7 շրջանների վերահսկողության հանձնում Ադրբեջանի, կամ 7 շրջանով, կամ 5+2, կամ Լաչինի միջանցք պահելով, այսքան կիլոմետրաժով կամ այսքան, բայց էությունը շատ չի փոխվում։ Եվ Լեռնային Ղարաբաղի շուրջ ռուս խաղաղապահ զորամիավորման տեղակայում։ Հիմա ասում եմ, մի պայմաններում, երբ որ Լեռնային Ղարաբաղի շուրջ ռուսական խաղաղապահ զորակազմի տեղակայում տեղի ունեցել էր եւ Լաչինի միջանցքի շուրջ, Ադրբեջանը գրավել է Լեռնային Ղարաբաղը։ Հետևաբար իրենց պնդումը, որ տեսեք, այսպիսի հանճարեղ բան էր լինելու, նախ փաստ չի, որ լինելու էր, երկրորդն էլ լինելու դեպքում մենք արդեն տեսել ենք դա ոնց է Այն ավարտվում։ ժամանակ Ռուսաստանի հետ հարաբերությունները այնքան փչացած չէին, որքան օրինակ պատերազմից հետո, երբ որ հակառուսական նոտաներ էին Ինչ հակառուսական նոտա։ Ինչ հակառուսական Սերժ Սարգսյանի հարցազրույցին այլ Սերժ Սարգսյանի հարցազրույցը ես կներեք, ես հո մազոխիստ չեմ Սերժ Սարգսյանի հարցազրույցը դնեմ 7 ժամ նայեմ։ Չէ, դուք գոնե փող եք ստանում դրա համար, լրագրող եք, դա ձեր գործն է։ Ո՞վ է ասում, ես վստահ չեմ։ Ժամը 6-ից Դե գրոհեց Facebook-ում։ Դե հիմա անպայման չի նայել դրա համար, բայց չէ, չեն նայել Սերժ Սարգսյանը։ Հարցազրույցից մի ուշագրավ դրվագ կա, դուք Նիկոլ Փաշինյանի ամենամերձավոր թիմակիցներն եք, հեղափոխության ժամանակ միշտ կողքին եք եղել։ Ասում է այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանին փոխվարչապետի պաշտոն են առաջարկել։ Ես նման բան չեմ։ Ո՞վ է, Սվիտասկին է նրան ասել այդ մասին։ Ես չգիտեմ։ Ես Նա է ասել Սերժ Սարգսյանին։ Դե ես չգիտեմ ինչ են խոսել Սվիտալսկին Սերժ Սարգսյանի հետ, ես նման բան երբեք չեմ իմացել։ Նիկոլ Փաշինյանի հետ զրուցել է եւ Փաշինյանը Սվիտալսկուն այդ մասին ասել է։ Ես նման տեղեկություն չունեմ։ Այսինքն նման բան չի քննարկել, չի եղել։ Ես համենայն դեպս տեղյակ չեմ եւ ես վստահ եմ, որ տեղյակ կլինեի, եթե այդպիսի բան եղած լիներ։ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հարցազրույցներում այսպես կարմիր թելով գծված իրենք երկուսն էլ նույն բանն էին պնդում բանակցությունների հետ կապված, ձեզ մեղադրում են, դուրս թողեցիք բանակցություններից, պատերազմը դուք հրահրեցիք։ Ինչ որ միտում կա այս հարցազրույցների իրար հաջորդականության մեջ, նաեւ դրան գումարենք Նարեկ Կարապետյանի հարցազրույցը դրսի լրատվամիջոցներին, էլի ձեզ մեղադրանքներ։ Դե Ժորժ ջան, ասում եմ, ես համաձայն չեմ Ադրբեջանի արտգործնախարարի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի պնդումների հետ։ Ես համաձայն չեմ եւ ճիշտ եք նկատում, որ այդ պնդումները նույնն են։ Հիմա դուք դատեք, նորմալ է, որ Ադրբեջանի արտգործնախարարը մեղադրում է Հայաստանին պատերազմ հրահրելու, բանակցային գործընթացը կանգնացնելու մեջ, ինչը հասկանալի է, որովհետև ինքը հակառակ կողմն է, պետք է հակառակ կողմին մեղադրի, բայց նորմալ է, որ նույն մեղադրանքը Հայաստանի հասցեին հնչեցնում են Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ասեմ ավելին, նշեցիք Սերժ Սարգսյանի նախկին աշխատակազմի ղեկավարի որդու հարցազրույցը, որ ես էլի չեմ նայել, բայց մի հատված տեսել եմ, որտեղ ասում է, որ 2023 թվականին Հայաստանի վարչապետը հայերին Լեռնային Ղարաբաղից տեղափոխեց Հայաստան։ Կարծես որևէ բան չէր եղել, ուղղակի Հայաստան, Նիկոլ Փաշինյանը էթնիկ զտման ենթարկեց Լեռնային Ղարաբաղը։ Էս են էս մարդիկ, իրանք ինձ թվում է մեկ-մեկ, ես հասկանում եմ քաղաքական գործունեություն, ընդդիմադիր գործունեություն, բայց պետք է տարբերակես պայքարը երկրի իշխանության դեմ, ինչը նորմալ է, եթե դու ընդդիմադիր ես, պայքարից քո պետության դեմ։ Պարոն Ռուբինյան, մի րոպե կներեք, էլի, Բայրամովը ասում էր, որ այդ իրավիճակում, այդ շրջանում իրենք փաստեր են հավաքել եւ միջազգային հանրությանն են ներկայացրել այդ փաստերը, մասնավորապես նշում էր Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը Արցախը Հայաստան է եւ վերջ, Տավուշյան դեպքերից հետո այդ ցուցադրաբար միջոցառումը, մեդալներ հանձնելը, համահայկական խաղերի անցկացումը Ստեփանակերտում։ Դուք այնուհանդերձ չեք կարծում, որ այդ ամենը ինչ որ կերպ նպաստեց, որ Ադրբեջանն ավելի ագրեսիվ դառնա։ Ես համաձայն չեմ Ադրբեջանի արտգործնախարարի Ռոբերտ Քոչարյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Սերժ Սարգսյանի պնդումների հետ, որ Հայաստանը հրահրել է պատերազմ։ Ես դրանց հետ համաձայն չեմ։ Ես համաձայն չեմ Ադրբեջանի արտգործնախարարի եւ Ռոբերտ Քոչարյանի այն պնդման հետ, թե իբր 2020 թվականին Հայաստանը Տավուշում հուլիսին սահմանային պրովոկացիայի է դիմել։ Ես համաձայն չեմ Ռոբերտ Քոչարյանի եւ պարոն Բայրամովի միջեւ, այդպես է ասել։ Ու մի կողքից բան արեք, մեկնաբանեք իմ ասածները։ Հաջորդը, ես կարծում եմ պատճառը, որ Ադրբեջանը սանձազերծեց պատերազմ 44 օրյա, հետեւյալի մեջ է։ Այն տարիներին, երբ որ պետք էր Հայաստանի ռազմական բյուջեն մեծացնել, որպեսզի հարաբերակցությունը Ադրբեջանի հետ ռազմական բյուջեից մեկը մեկինից չդառնա մեկը 5-ին 2008 թվականի դրությամբ, պետք էր այդ տարիները օգտագործել Հայաստանի ռազմական բյուջեն մեծացնելու համար, ոչ թե Ռոբերտ Քոչարյանի ընտանեկան բյուջեն մեծացնելու համար կամ Սերժ Սարգսյանի ընտանեկան բյուջեն մեծացնելու համար եւ այսպես շարունակ։ Այդ է պատճառը եղել 44 օրյա պատերազմի, երբ որ բալանսը այնպես էին խախտել, որ չկար զսպիչ հանգամանք։ Շատ պարզ։ Ինչ։ Պատերազմը հենց այդ է սկսում է, երբ որ բալանսը խախտվում է եւ ոչ թե հավասար։ Ինչի պետք է Ադրբեջանը, մի վայրկյան, մի իմ հետ հավասար խոսեք։ Ինչի պետք է հավասար խոսում եք, հենց հիմա դուք իմ հետ հավասար խոսում եք։ Ինչի պիտի Ադրբեջանը 2000-ականներին պատերազմ սկսեր, եթե ինքը տեսնում էր, որ իր ռազմական բյուջեն ավելանում է եւ Ռոբերտ Քոչարյանի ընտանեկան բյուջեն է ավելանում։ Հայաստանի ռազմական բյուջեն ճիշտ համամասնությամբ չի ավելանում։ Ինքը ընդամենը պիտի սպասեր, երբ որ այդ համամասնությունը պետքա փոխվեր իր օգտին։ Եվ երբ որ Ռոբերտ Քոչարյանը ասում է՝ իմ տարիները եղել են խաղաղ, խաղաղ պարտքով վերցրած տարիներ են եղել, իհարկե։ Այն տարիները, երբ որ պետք էր ծախսել ռազմական բյուջեների համամասնությունը պահելու համար, ինքը ծախսել է իր ընտանեկան բյուջեն մեծացնելու համար, արդյունքում իր նախագահության ավարտին մեկը մեկին հարաբերակցությունից դառել է մեկը 5-ի հարաբերակցություն։ Ռուբինյան, դուք հիմա ինչ փաստարկներ եք բերել, ակնհայտ է, որ այդ տարիներին Համաձայն եք իմ փաստարկներին։ Ոչ, համաձայն Իա, ինչի համաձայն չեք, Դե տեսեք, հա, բացատրում եմ, ակնհայտ է, որ այդ Ինչի համաձայն չեք, ասեք։ Որովհետև այդպես չի իրականում։ Դուք Բա ո՞նց է։ Այսինքն ուզում եք ասեք 98-ի եւ 2008-ի համեմատությունը ռազմական բյուջեների մեկը մեկի ու մեկը 5-ի չի եղել։ Գուցե այդպես է եղել, բայց դա չի այդպես է եղել։ Հրահրվելու Ադրբեջանի պատերազմը։ Դե ո՞վ է հրահրել Ադրբեջանի այդ պատերազմը։ Դուք ասում եք, ասում եմ, որ հրահրել։ Իսկ դուք ինչ եք ասում։ Ես ասում եմ, որ Չէ, չէ, ինչ եք դուք ասում։ Նպաստել են, որ Ադրբեջանը Ես էլ ասում եմ, նպաստել են հետեւյալ քայլերը, որպեսզի սկսվի պատերազմ։ Նպաստել են հետեւյալ քայլերը 98-ից 2008 թվին եւ դրանից հետո նպաստել են հետեւյալ քայլերը. Ադրբեջանում աճել է ռազմական բյուջեն, մեր երկրում աճել է երկրի ղեկավարների ընտանեկան բյուջեները։ Այդ դա է նպաստել պատերազմի սկզբին։ Բայց անկախ Բայց ձեր ասածը հիմա թվաքանակով մեզնից մի քանի անգամ մեծ պետությունները մեզ պիտի խժռեին, ինչի մենակ ռազմական բյուջեով, հա, բանակցությունները դուք գոնե բանակցող մարդ եք։ Դե ես էլ, հա, շատ լավ, այդ բանակցությունները, ասում եմ, իրանք եթե այդքան հանճարեղ բանակցողներ էին, այդքան հանճարեղ ծրագրեր կային, ինչի՞ չեն իրագործվել այդ ծրագրերը։ Կամ որ ասում են, Նիկոլ Փաշինյանը եկավ եւ բանակցությունները փակուղի մտցրեց։ Սիրելիներս, Սերժ Սարգսյանը, Սերժ Սարգսյանը 2000, դե մի ընդհատեք ինձ, սիրելի իմ բարեկամ, մի ընդհատեք ինձ։ Սերժ Սարգսյանը 2018 թվականի ապրիլին սահմանազատման հանձնաժողովում չի կարող սահմանազատվել սահմանի անգամ 1 սանտիմետր առանց համապատասխան իրավական հիմքերի։ Արծվաշենի մասին է խոսել վարչապետը, մենք Արծվաշենի իրավական հիմքերի վերաբերյալ որևէ կասկած չունենք։ Գնեք, հիմա նաև այսպիսի բաներ կան, կարծիքներ կան, մի րոպե, ասում են Արծվաշենը որևէ ռազմավարական նշանակություն չունի, այնինչ, բայց այն Ժողովուրդ ջան, Արծվաշենը մեր տարածքն է, հասկանում եք, ես սահմանադրորեն պարտավորված եմ խոսել Արծվաշենի վերադարձի անհրաժեշտության մասին, որտեվ դա մեր տարածքն է։ Մեր տարածքն է, չեմ կարող չխոսել Արծվաշենի մասին, սրա մասին է խոսքը։ Պարոն Ռուբինյան, Նիկոլ Փաշինյանը Ընդ որում ոչ միայն Արծվաշենի, Ջերմուկի հատվածի տարածքների մասին, Սյունիքում հատվածներ կան, Տավուշում հատվածներ կան։ Նիկոլ Փաշինյանը խոստացել է, որ մինչև Էլի անկլավների մասին որ խոսում են, պարոն Ռուբինյան, ասում են, որ եթե դա անցնեն Ադրբեջանում, մենք ճանապարհների, ենթակառուցվածքների խնդիրներ ենք ունենալու։ Ես էլ ասում եմ, որ այդ հարցերը ենթակա են քննարկման սահմանազատման հանձնաժողովում եւ այդ հարցերի հետ կապված արդեն երբ որ սահմանազատումը հասնի դրան, այդ հարցերին, արդեն կողմերը կորոշեն այդ հարցին ոնց անդրադառնան։ Տեսականորեն, եթե փոխանակման որոշում լինի ընդհանրապես որևէ սահմանային որևէ հատված որևէ հատվածի հետ, դա հնարավոր է անել միայն հանրաքվեով։ Նիկոլ Փաշինյանը գրել էր, Նարեկ, կթողնես հարցը տամ։ Ոչ, մենք տեսանք, որ Կիրանցի հատվածում հնարավոր չեղավ ճանապարհի հետ կապված այնպիսի որոշում կայացնել, որ գոնե ճանապարհը մնա Հայաստանին, հայ գյուղին եւ նոր ճանապարհ կառուցել։ Որովհետեւ այդ կոնկրետ այդ կետում որոշում չկար տարածքային փոխանակման։ Բայց ի դեպ, եթե այդ ժամանակ էլ լիներ, պետք է հանրաքվե լիներ։ Հա, դուր։ Նիկոլ Փաշինյանը գրառում էր արել, որ մինչև տարեվերջ առաջարկների մասին փաստաթղթերը կհրապարակի եւ ասել էր, կարծես թե սպառնացել էր Սերժ Սարգսյանին, որ նաև մի նամակ է հրապարակել։ Դուք տեղյակ եք ինչ նամակի մասին է, որովհետեւ դուք նաև փոխարտգործնախարար եք եղել։ Գուցե տեղյակ եք ինչ փաստաթղթի նամակի մասին է։ Դե ես ինչ որ նամակներ տեսել եմ Սերժ Սարգսյանի գրած, բայց չգիտեմ վարչապետը որ նամակի հետ էր։ Չէ, նկատի ունեմ բանակցային գործընթացում տարբեր երկրների ղեկավարներին ուղղված նամակներ տեսել եմ, բայց ես չգիտեմ ինչի մասին է խոսքը։ Զիջողական տրամաբանություն կար։ Նարեկ ջան, լավ էլի։ Ոնց կարող է Սերժ Սարգսյանը, ոնց կարող էր զիջողական լինել։ Ոչ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Տեր-Պետրոսյանը, իրենք ուղղակի բաներ են, չէ, քաջարի մարտիկներ են եղել, ինչ զիջողական։ Տարիներին Արցախը հայկական է։ Փաստը դա Ինչ։ է։ Իրենց տարիներին 20 տարի Արցախը հայկական է եղել։ Դուք հիմա ինչ պարզաբանում եք բերեք, պարոն Ռուբինյան, ձեր տարիներին Արցախը ադրբեջանական դարձել Նախ ես առաջարկում եմ, ոչ թե դուք իմ հետ բանավիճեք։ Չէ, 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 դե էսի բանավեճ է։ Բայց բանավեճ է, բայց դեմ չեմ։ Ես ձեր հետ բանավիճ եմ, խնդիր չեմ տեսնում։ Բայց առաջարկում եմ, ոչ թե դուք իմ հետ բանավիճեք, այլ Ռոբերտ Քոչարյանը թող գնա Նիկոլ Փաշինյանի հետ բանավիճի։ Ինչ վատ կլինի։ Ինչի ենք միջնորդավորված բանավիճում Ռոբերտ Քոչարյանի հետ։ Կարող եք ինձ բացատրել։ Մի խնդրում եմ, էլի, դուք որևէ մեկի խոսնակը չեք։ Խնդրում եմ, մի ընդհատեք ինձ, Աստծու սիրուն։ Տեսեք, թող ինչի ենք միջնորդավորված, օրինակ ինչի եք դուք Քոչարյանի թեզը, ընդ որում որևէ ուշադրություն դարձ, մի վայրկյան էլի, մի վայրկյան։ Ասում եմ, ինչի եք դուք Քոչարյանի թեզը հիմա ինձ փոխանցում, որ ես այդ թեզին հակափաստարկ բերեմ։ Ես առաջարկում եմ հետևյալը. եկեք միջնորդներին արանքից հանենք ամենայն հարգանքով ձեր հանդեպ։ Եվ իմ հանդեպ էլ, ես էլ չէ։ Նիկոլ Փաշինյանը Չէ, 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 ես առաջարկում եմ մեր գործը հեշտացնել։ Թող Ռոբերտ Քոչարյանը բանավիճի Նիկոլ Փաշինյանի հետ։ Հասկանում եք, պարզ բան եմ ասում։ Ի դեպ, ուր է Փայլակը։ Գնաց Փայլակը, ափսոս։ Լավ, չեմ ասի, ուրեմն ինչ որ ուզում էի ասել։ Եվ հաջորդը, որը կրկին վերադառնում եմ հետևյալին, երբ որ Արցախը հայկական էր, երբ որ Լեռնային, իսկ ի՞նչ է դա նշանակում, երբ որ Լեռնային Ղարաբաղում ապրում էին հայեր։ Մենք առաջարկում էինք ճանապարհ, երբ որ մենք հայտարարեցինք, որ նշաձողը պետք է իջեցնել, այդ թվում Քոչարյան Ռոբերտը, Սերժ Սարգսյանը, մյուսները, Դաշնակցությունը, Լեռնային Ղարաբաղում իրանց հետ աֆիլիացված ուժերը մեզ դատապարտում էին դավաճանականության մեջ եւ էս ինչի մեջ, էն ինչի մեջ։ Իրանք արդյունքում ինչ արեցին։ Իրանք եւ իրանց հետ ասոցիացված ուժերը, այդ թվում Լեռնային Ղարաբաղում Դաշնակցությունը, Այնպես արեցին, որ Արայիկ Հարությունյանը հրաժարական տա, ընտրեցին նախագահ Լեռնային Ղարաբաղում, ստեղ Երևանում հանրահավաք էին անում, Նարեկը մոտեցավ առնվազն Քոչարյանին, Սարգսյանին չեմ հիշում, մոտեցավ թե չէ, ասեց՝ ինչ կարծիքի եք Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցածի մասին, ասեցին՝ շատ լավ է, հուսով ենք նույնը Հայաստանում կլինի։ Հայկ Մամիջարյանը ստեղ ազգային ժողովում էր, ասում էր, եւ կհնչի զանգը, ինչ որ մի բան կլինի։ Ու ընդամենը օրեր անց Լեռնային Ղարաբաղը հայաթափվեց։ Հասկանում եք։ Հիմա դուք ուզում եք սրա մասին, օրինակ, մի օր հարցնեք, որ խնդրեմ, ինչ որ մեկը ձեզնից Սերժ Սարգսյանին կամ Ռոբերտ Քոչարյանին կհարցնի, պարոն Քոչարյան, պարոն Սարգսյան, այդ 2023 թվականի ամառը, որ Օպերայի Ազատության հրապարակում հանրահավաք էիք անում, ասում էիք, շատ լավ է այն, ինչ տեղի ունենում Լեռնային Ղարաբաղում, հուսով ենք նույնը Հայաստանում տեղի կունենա։ Մամիջարյան Հայկն էլ ասում է, շուտով կհնչի զանգը, ու դրանից մի քանի օր հետո Լեռնային Ղարաբաղը հայաթափվեց։ Իրանք ի՞նչ նկատի ունեին։ Պարոն Ռուբինյան, բայց Ռոբերտ Քոչարյանը ասում է, Դե եթե իրանք 10-15 օրվա իշխանությունը չէր կարող հանգեցնել Արցախի Շատ լավ, դե ուրեմն նույն անալոգիայով, եթե 10-15 օրվա իշխանությունը չէր կարող հանգեցնել Լեռնային Ղարաբաղի հայաթափմանը, այդ ո՞նց են իրանք 30 տարի երկիրը կառավարելուց հետո, երբ որ մի իրավիճակ, երբ որ հավասար ռազմական բյուջեն այնց են անում, որ մի քանի անգամ Ադրբեջանի ռազմական բյուջեն աճում է, ու դրանից հետո մենք գալիս ենք իշխանության 1.5 տարվա մեջ, այսինքն այդ նույն անալոգիայով մենք մեղավոր ենք, որ պատերազմ է սկսել, բայց իրանք մեղավոր չեն։ Եթե այլ հարցեր չունենք։ Ասում է, որ պատերազմի օրերին ինքը եկել է Արցախ եւ ուզեցել է հանդիպի Արայիկ Հարությունյանի հետ, բայց նա չի ցանկացել հանդիպել, ասել Նիկոլ Փաշինյանը։ Դրանք հետաքրքիր խոսակցություններ չեն։ Որտեղ հետաքրքիր, սկսենք նրանից, որովհետեւ Արայիկ Հարությունյանը ազատության մեջ չի, որ իմանանք ինքը դա հաստատում է թե չէ։ Բայց ես ինչ իմանամ իրանք իրար հետ ինչ են խոսում։ Բայց ես ինչ իմանամ իրանք դες բան խոսել են թե չէ։ Ինքը ասում է, ես այս մարդու հետ խոսել եմ սա, ես ինչ իմանամ, ճիշտ է ասում թե չէ։ Այլ հարցեր կան։ Չի ցանկացել երբևէ որևէ խոսել է իշխանափոխություն սպառված փաստաթղթի մասին, հա, նոյեմբերի 9-ի, որի ժամկետը Չգիտեմ, երևի ուզում է խոսա, չգիտեմ։ Եթե այլ հարցեր, դուք վերջին հարց։ Իշխանափոխության դեպքում հանրային համերաշխությունն է վերականգնելու, որովհետև ձեր իշխանությունը իր բառերով ասած Նիկոլ Փաշինյանը չար է և կոնֆլիկտով։ Դե Ռոբերտ Քոչարյանի իշխանության եղած վերջին օրերին հանրային համերաշխությունը, եթե ինքը պատկերացնում է, այսինքն հիշենք Ռոբերտ Քոչարյանի իշխանության վերջին օրերը, 10 զոհ Երևանի փողոցում, տանկեր Երևանի փողոցներում։ Դա է հանրային համերաշխությունը։ Թե, ասենք, այն որ Պապլավոկ էր ինքը գնում, դրանից մի քանի ժամ հետո այդտեղ մարդ էր սպանվում, դա է հանրային համերաշխությունը։ Գիտեք, բանը, գիտեք, այդ ժամանակ ես հիշում եմ Առավոտ թերթում Արամ Աբրահամյանը գլխավոր խմբագիր, այն ժամանակ էլ էր գլխավոր խմբագիր, չեմ հիշում թերթում էր գրել, թե ուրիշ տեղ էր ասել, ասում էր, հումոր էր էլի արել, որ այսօր Ռոբերտ Քոչարյանը այցելել է ազգային պատկերասրահ, զոհեր չկան։ Հիմա էդ է իր համերաշխությունն եղել։ Նիկոլ Փաշինյանի ավտոշարասյունն անցավ, զոհեր չկան։ Ո՞վ է գրում։ Էլի Facebook-ում։ Ով։ Ես օրինակ հղում արեցի, ով է գրել, ով է գրում։ Ես կգտնեմ ստատուսը։ Դե գտեք ինձ ուղարկեք, շնորհակալություն։